Բանակային նոր մենյու սննդակարգ ու հատուկ տոնական համազգեստ, սրանք այս տարվա կարևոր փոփոխություններն են։ Մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների սննդակարգում որպես ազգային ճաշատեսակ ավելացել է թանապուրը եւ 3 տեսակի նոր բուսական պահածո։ Զինծառայողներին կտրամադրվեն քաղցրաբլիթներ իսկ հուլիս, օգոստոս եւ սեպտեմբեր ամիսներին վարունգ, լոլիկ եւ խնձոր։ Մածունի մատակարման գործընթացը սկսել է, մենք պլանավորել ենք ամառվա 3 ամիսներին հատկացնենք թան, որ մենք հիմա ներկապային հատկացնում ենք օշարակ, որ անձնակազմին իսկ ամառվա շրջանում մենք արդեն 2 օրը 1 անգամ 1 օր կհատկացնենք օշարակ, իսկ հաջորդ օրը մյուս օրը կհատկացնենք արդեն 60 թանի տեսքով, իսկ յուրաքանչյուր շաբաթ օր արդեն հատկացնում ենք սպաս, այսինքն 60-ը մենք տարանջատում ենք սպասի տեսքով ու թանի տեսքով։ Իրային ծառայության պետ Վահան Պապյանը նշեց, այս տարի փոփոխություններն արդեն տեսանելի են։ Ծառայության 2 տարիների ընթացքում սահմանային զորամասերում հագուստը կտրամադրվի 6 ամիսը 1 եւ 1 լրացուցիչ համազգես տոնական օրերի ու արձակուրդ գնալու համար։ Մենք արդեն առաջնային գծում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի համազգեստ եւ Կոշևենի կրման ժամկետը սահմանել են կառավարության որոշումով 8 ամսվա փոխարեն 6 ամիս, իսկ պահեստային զորամասերը սահմանված են 8 ամիս։ Այսինքն սահմանային դիրքերում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի ժամկետային զինծառայողը 2 տարվա ընթացքում ստանում է 4 լրակազմ, բացի այդ մենք արդեն 18 թվականից սկսած պլանավորենք եւս 1 լրակազմ տոնական համազգեստ։ Բանակում սննդի եւ համազգեստի բարելավման նպատակով մասնագետները մշտապես քննարկում են բոլոր առաջարկներն ու դիտողությունները։ Ավետիս Հարությունյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։ Միջոցներ ենք հատկացրել։